Վարչյան, հաշվի առնելով, որ մեր երկիրը դեռևս պայքարում է կորոնավիրուսի դեմ, ինչ իրավիճակում է, որպես խոշորագույն բժշկական կենտրոնի ղեկավար, կխնդրենք ներկայացնել, ինչ իրավիճակում է այսօր մեր առողջապահության համակարգը, որքանով ենք պատրաստ դիմակայել կորոնավիրուսի վտանգներին, հաշվի առնելով, որ թվերը գնալով էլ ավելի են աճում։ Ես չեմ ուզում որակել առողջապահության համակարգի կատարած աշխատանքը, չեմ ուզում ինչ-որ գնահատականներ տալ, բայց ինձ համար շատ ցավալի է եւ շատ ողբալի են այն բոլոր մահերը, որոնք որ այսօր մենք ունենք, իսկ մենք ունենք 400-ից ավել մահ արդեն։ Ես չեմ հասկանում հիվանդ էր կորոնավիրուսով, բայց մահացել է ոչ կորոնավիրուսից այդ եզրույթը, չկա տենց եզրույթ, հա, որտեւ եթե չլիներ կորոնավիրուսը որպես ուղեկցող գործում, այդ մարդիկ միգուցե տարիներով ապրեին։ Ես ցավակցում եմ, իմ խորին ցավակցությունը ցավն ու ողբն եմ հաղորդում այն բոլոր մահացածների հարազատներին և զավակներին և ծնողներին և չգիտեմ ընտանիքի անդամներին, որոնք որ դարձան անմեղ նիվինն ու բիեննի, անմեղ զոհեր այս կորոնավիրուսի անմեղ զոհեր դարձան։ Թերևս միայն այս երկու արտահայտությունը, որ մենք ունենք ամենամեծ տոկոսը 1 միլիոն բնակչին, դա արդեն 6000-ից ավել է, և ունենք ամենամեծ մահացության ցուցանիշը տարածաշրջանում և աշխարհում չակերտավոր առաջատարների մեջ ենք գտնվում, սա արդեն լավին բնորոշում է վիճակը առողջապահական համակարգում։ Նորից եմ կրկնում, ըստ վարչապետի, ահռելի հսկական մեծ գործ անելու դեպքում։ Շատ լավ, պարոն Չարչյան, կոնկրետ Իզմիրյան բժշկական կենտրոնը ինչքանով է ներգրավված այդ կորոնավիրուսի դեմ պայքարին, ընդունում եք հիվանդներ թե ոչ, եթե ոչ, ապա ինչու։ Ուրեմն կորոնավիրուսի դեմ պայքարը ստացոնար էտապում։ Ես գտնում եմ, որ շատ ճիշտ էր մեծ հիվանդանոց միանգամից ընդգրկել Գրիգոր Լուսավորիչը, բայց որոշակիորեն ուշացած որոշումը, որովհետև Գրիգոր Լուսավորիչը ընդգրկեցին, եթե չեմ սխալվում, ապրիլի սկզբին, 2-ին թե 3-ին, ապրիլի սկզբին են ընդգրկել Գրիգոր Լուսավորիչը, իսկ այդ դեպքում այդ մի ամիսը մեզ մոտ կորուսյալ ամիս էր, որովհետև չկային այն հզորությունները, ոչ դիագնոստիկ, ոչ լաբորատոր, ոչ ռեանիմացիոն, որը որ սկսվեց ինֆեկցիոն հիվանդանոցում։ Իմ խորին հարգանքն արտահայտելով այդ բժիշկներին, որոնք որ առաջին իրենց վրա վերցրեցին այդ հարվածը, այդ ինֆեկցիոն հիվանդանոցի բժիշկները, սակայն իրենց տեխնիկական հնարավորությունները բավարար չէին, և այդ իսկ պատճառով չարվեց դա։ Հիմա ինչ վերաբերվում է Իզմիրյանի կամ այլ հիվանդանոցների ընդգրկմանը, ու մենք ես ամսի 22-ից, ունիսի 22-ից արդեն պայմանավորվածություն կա նախարարության հետ, որ ընդունելու ենք, ինչպես ասեմ, PCR բացասական, այսինքն տեստով չհաստատված, բայց իրապես երկողմանի թոքաբորբով հիվանդներ ընդունելու ենք, սկսելու ենք ընդունել, որոշակի բաժանմունք և պայմաններ ենք հատկացրել, ու մարդերի ավարտում են այդ բոլոր սանիտարական նորմերին համապատասխանացնելու պայմանները։ Մենք նրանց դիտարկելու ենք որպես բոլոր դեպքերում կորոնավիրուսով հիվանդ, որտեվ շատ սխալներ կան, սխալներից մեկն էլ կանում է նրանում, որ այս դեպքում կատարվում է մոնոդիագնոստիկա, այսինքն ախտորոշումը կատարվում է մեկ բանի ներկայությամբ, մեկ տեստի
միայն մեկ մեթոդի պայմաններում, այսինքն եթե տեստը եկավ բացասական, որը որ կարող է տեխնիկական սխալ լինել կամ թույլատրելի սխալի սահմանում լինել, հա, բայց իրապես հիվանդի մոտ կա եւ կլինիկան կորոնավիրուսի եւ երկկողմանի թոքաբոր, որը որ իր բնույթով լիովին համապատասխանում է կորոնավիրուսային թոքաբորբերին, մենք ասում ենք, որ չէ, սա կորոնավիրուս չէ, հիվանդը։ Շատ լավ։ Բան չարչան, որքան կարողանա դիմակայել առողջապահական համակարգը, բժշկական ինչ ռեզերվում ենք։ Գիտեք, ես միշտ ասել եմ, եւ հիմա նույն բանը ասեմ, համաճարակներ մարդկության պատմության ընթացքում շատ են եղել, այսպես անալիզը ցույց է տալիս, որ 100 տարին մեկ դնում են այդ համաճարակները։ Եղել է 1920 թվականին իսպանական հետ գրիպի վիրուսի իսպանական, 1820 թվականին եղել է խոլերայի վիրուսը, 1720 թվականին եղել է ժանտախտ, որից բնակչության բավականաչափ 1/3-ը զոհվեց։ Այսպես թե այնպես մենք դուրս ենք գալու, հասկանում եք, մենք այս իրավիճակից դուրս ենք գալու։ Բայց ոնց։ Ամբողջ հարցը ինչ գնով։ Այսօր ստատիստիկան ցույց է տալիս, որ մենք կարող ենք ունենալ տասնապատիկ անգամ քիչ և զոհեր, և հիվանդներ ճիշտ աշխատանքը կառուցելու, ճիշտ ժամանակին սկսելու, ճիշտ աշխատանքը կառուցելու դեպքում։ Եվ այսօր մի շատ լուրջ խնդիր եւս, որ ես տեսնում եմ, դա այն է, որ մենք ունենք կառավարման մի կենտրոն ընդամենը, դա առողջապահության նախարարությունն է, չկա բալանսավորող այն հակընդդեմ կենտրոնը, որը որ կարողանա քննարկումներ անի և քննարկման ժամանակ ծնվի օպտիմալ ճիշտ ուժումը, հա, չկա բալանսավորող այդպիսի մի կենտրոն, դերևս անհրաժեշտ կլինի, որպեսզի ստեղծվի այդպիսի մի բան։ Այնակ Վրաստանում կար այդ կենտրոնը, Վրաստանում չգիտեմ, ես չեմ ուսումնասիրել Վրաստանի փորձը, ես միայն ստատիստիկան եմ նայում, իրանց հիվանդների թիվը 1000-ը չի հասնում, 800 քանիս է, որնա գաղտնիքը, նախ առաջին իրանք շատ ժամանակին ճիշտ բռնացրեցին այդ կորոնավիրուսի սկիզբը, սկսեցին այդ միջոցառումները կիրառել, չթողեցին, որ տարածվեր, հա, մեկ, և երկրորդ, հիշում եք, մամուլում նկարներ էին հրապարակվել, որ Վրաստանում փողոցներ են լվանում, մենք ինչ-որտեղ չենք հասկանում, հա, դա ինչ կարող է լինել, բայց հիմա ռետրոսպեկտիվ, որ ուսումնասիրում ենք, դերևս շատ ճիշտ էին անում, որ իրանց խորհուրդ տվել այդ փողոցները լվանալ, ով որ իրանց խորհուրդ տվել, շատ խելացի մարդիկ են եղել, այդ նշանակում է, որ վրացիկ դիմել են այդ խելացի մարդկանց։ Պարոն Չարչյան, եթե չհրաշալով ձեր համբերությունը, վերջին հարցը, հանրության շրջանում կա այսպիսի տեսակետ, որ մենք մի ամբողջ գարուն ենք պարտք մեր բժիշկներին, մի ամբողջ կորսված գարուն, այդ ձեր մաղթանքը մեր բժիշկներին, առողջապահական համակարգի, առհասարակ սկսած մայրապետից մինչև բուժանձնակազմ։ Գիտեք, մենք պարտք ենք մեր ազգին, մեր ժողովրդին, հա, բժիշկները ուղղակի, այսպես ասեմ, այ ոնց ճակատամարտի ժամանակ, հա, Ղարաբաղի ազատամարտի ժամանակ, այդ ժամանակ զինվորներն էին առաջնագծում, այսօր այս պատերազմում բժիշկներն են զինվորները, ազգի զինվորները,
իրանք են առաջնագծում։ Կլինի ուրիշ տեխնոլոգիական, ենթադրենք force majeure-ային իրավիճակ, կլինեն ուրիշ մասնագետները, բայց մենք մեր մասնագիտական եւ հոգու պարտն ենք կատարում մեր ազգի առաջ, ու դա մեր ելեմպերքնում մասնագիտական եւ հոգու պարտքն է։ Մենք չենք կարող ընդունել, որ որևէ մեկ ազգից մեզ որևէ բան է պարտք։ Սա ավելի շատ հարց է եւ մասնագիտական տիրույթում է եւ բարոյական տիրույթում է եւ ինչ-որ տեղ էմոցիոնալ տիրույթում է հարցը։ Ուղղակի կարող եմ նշել, որ բժիշկները իրենց մասնագիտական պարտքը ժողովրդի առջև բարձրագույնս կատարում են։ Շնորհակալ ենք բոլոր մակարդակներով։